Հատուկ քաղցրի սիրահարների համար սուրճի հետ վայելելու հիանալի տարբերակ եմ բերել։ Յուրահատուկ այս կեքսերը կգրավեն ձեր սրտերը։ Կեֆիրի վրա ավելացնում ենք լուծվող սուրճ։ Դա մեր հիմնական բաղադրիչն է։ Այնուհետև ավելացնում ենք կակաոն և լավ խառնում։ Այն ծածկում ենք և թողնում հանգստանա։ Հաւկիթների վրա ավելացնում ենք շաքարավազ և լավ խառնում ենք հարիչի օգնությամբ մոտ 5 րոպե։ Այնուհետև ավելացնում ենք փխրեցուցիչ, վանիլին և հալեցրած կարագ։ Այնտեղ ենք ավելացնում նաև մեր սրճային զանգվածը։ Ալյուրը ավելացնում ենք մաղելով 2-3 անգամից և խառնում ենք արդեն ձեռքի հարիչով։ Պետք է ստացվի այսպիսի խտության խմոր։ Այն զգուշությամբ լցնում ենք կեքսի համար նախատեսված տարաների մեջ և ըստ ցանկության զարդարում ենք մանրացրած ընկույզով։ Խմորի մյուս մասը որոշեցի թխել ավելի մեծ սիլիկոնե ֆորմայով։ Խմորին ավելացրեցի չհալվող շոկոլադե գնդիկներ և մանրացրած ընկույզ։ Սիլիկոնե ֆորման պատում ենք զեթով, ավելացնում ենք խմորն ու տեղափոխում նախօրոք 180 աստիճան տաքացրած ջեռոց։ Փոքրիկ կեքսերը ինձ մոտ թխվեցին մոտ կես ժամում, իսկ մեծը թխվեց մոտ 1 ժամում։ Կեքսերը մատուցելիս որոշեցի այն զարդարել ելակով և շաքարի փոշիով։ Պահպանեք տեսանյութն ու պատրաստեք այն, քանի որ վստահ եմ, որ այն դառնալու է նաև ձեր սիրելի դեսերտներից մեկը։ Նաև չմոռանաք միանալ ինձ այլ համեղ բաղադրատոմսեր գտնելու համար։ Իսկ ինձ կարող եք ոգևորել ձեր մեկնաբանություններով։ Բարի ախորժակ։